Հանցավորության կանխարգելման, իրավախախտումների բացահայտման եւ հանրային անվտանգության ապահովման նպատակով քրեական ոստիկանության Երեւան քաղաքի վարչության եւ համայնքային ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները Երեւանի պարեկների հետ հուլիսի 27-ին մայրաքաղաքի Շենգավիթ վարչական շրջանում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Ուժեղացված ծառայության ընթացքում ստուգվել են քրեական ենթամշակույթի նկատմամբ հակումներ ունեցող անձանց հնարավոր հավաքատեղիները, ինչպես նաեւ օպերատիվ տեղեկություններով ստացված մի շարք հասցեներ։ Միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են թմրամիջոցներ եւ սառը զենք, բաժին են տարվել հասարակական կարգը խախտող ոչ սթափ վիճակում գտնվող քաղաքացիներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության կողմից իրականացվող ուժեղացված ծառայությունները կրում են պարբերական բնույթ եւ միտված են իրավախախտումների կանխարգելմանն ու վաղաժամ բացահայտմանը։